Իմ որդուն եմ ուզում, իմ երեխուն եմ ուզում։ Գրեթե մեկ ամիս է Թորոսյանները որդուց լուրջ ունեն։ Անհետ կորած ժամկետային Վահե Թորոսյանը 9 ամսվա ծառայող էր, երբ սեպտեմբերի 12-ին ներքին հանդի դիրքեր բարձրացավ։ Հաջորդ օրը պատերազմ սկսվեց։ Դիրեք տեղից էլ վիրավոր եղա երեխ։ Գլխից, ոտից, թևից։ Թշնամու ինտենսիվ կրակոցներից հետո դիրքի անձնակազմը, ով ինչպես հասցրել տարածքից դուրս է եկել։ Զինվորի հարազատները պնդում են, տղայի գտնվելու վայրը գիտեն։ Վահեն անձամբ է ասել. Դիրքից ինքը իջելա դեպի մեր կողմ։ Ու երախեն զանգել ամսի 15-ին, իր անգերոջը բացատրելա, որ ես յաչեքից աչեմ իջե։ Տղերքը ջոգել են, որ ճիշտ է գալիս երախեն։ Ընդդեից բանա կպելա Սրաշենի անտենային հեռախոսա համարը, որ իրոք այդ ձորակում է։ Հարազատներն առանց տեղանքին ծանոթ լինելու մոտակա անտառներում 4-5 օր փնտրել են Վահեին, նրա ծառայակիցներից շատերը ողջ չեն։ Իրանք 101 դիրքից են եղել, որոշ մասը փրկվելա, որոշ մասը ոչ։ Փախած զինվորներ կան, որոնք մի քանի օր հետո դուրս են գալի այդ անտառից։ Իսկ ստեղ ում ասում ենք, ասում է Թուրքիի հսկողության տակ մենք չենք կարող մտնենք, բայց ինչի համար եք դուք ստեղ։ Բալա ո՞նց եղավ այդ 2 ամսվա ծառայող զինվորը ճանապարհ գտավ դուրս եկավ։ Ու մեր զինվորականները, որ քաշ ծանոթ են այդ ամեն ինչին, այդ տարածքին, տերիտորիային ու չեն կարող մտնեն այնեն։ Անհետ կորած համարվող զինվորը ադրբեջանական ագրեսիայի երկրորդ օրը նույնիսկ մորն է ասել, անպայման գալու է։ Լավ եմ, ես քեզ ասում եմ, լավ եմ, գալու եմ, քեզ գրկելու եմ, իրար հետ ենք ընկնելու։ Ու մեկ էլ 15-ի առավոտյան այդ ես չեմ եղել, իրա մամային ոնց որ մի կարճ ասելա, «Մամ ջան, հələ լսի ու վերջ, կապը խզվելա»։ Վահեն մնացել է այն տարածքում, որը սեպտեմբերի բախումներից հետո վերահսկում են ադրբեջանցիները։ Պաշտպանական գերատեսչությունն ասում է, որ ադրբեջանական կողմը թույլ չի տալիս մտնել այդ տարածք։ Իրանք էլ գիտեն կոնկրետ կոորդինատը։ Բանակցություններ արվում, որպեսզի ադրբեջանական կողմը թույլ տա մտնենք դե, բայց մի ամիսը լրացավ, խոսքը վիրավոր երախու մասին է։ Թորոսյաններն այսօր էլ նախարարությունից նույն պատասխանն են ստացել։ Իրանց ասելով գնացել են, որ պետք է մտնեն, չեն թողե։ Ասել են չէ, կրագել են ու հետ են, կրագել են հետ են եկե։ Թորոսյանի հարազատները 2 օր ժամանակ են տվել նախարարությանը, խոստացան, եթե Վահեին դուրս չբերեն շրջափակումից, դիմելու են կտրուկ քայլերի։ Էստեր Մեսրոպյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։